Առաջ այնտեղ քիչ էր համեմատաբար զալում, իսկ հետո 10 ավելացրեց, այստեղ է դրեց, ավելացումը շատացրեց, բայց հիմա դե հիմա բնականան չենք միացրել, սառն են։ Հենց եղանակները մի փոքր էլ ցրտեն, տիկին Վարդուհու տանջերությունն այլևս չի անջատվի։ Չմրսելու համար գիշեր, ցերեկ գազ են վառում արդյունքում։ Ձմռանը գազի դիմաց ամսական 80,000 դրամից ոչ պակաս են վճարում։ Տանտիրուհին նեղ սրտում է, թանկ է, մի կերպ ենք հասցնում։ Ես ստիպելով պետք է տաս, որտեվ ավելավառ ես տականաս, քան թե մրսես հիվանդանաս, բնական է։ Գազը վառվում է, փողը ծախսվում, իսկ տիկին Վարդուհու հույսը դեռ չի մարում, որ միգուցե նոր կառավարությունը նվազեցնի սպառողի բեռը։ Լսել է, Փաշինյանն անձամբ է այս թեմայով բանակցելու Պուտինի հետ։ Ռուսաստանից ստանում ենք համեմատաբար, ասենք, սահմանը մտնում, ասում են ցածրագները, բայց մեզ տալիս են բարձր։ Արդեն 2 տարի հայաստանցի սպառողները գազի 1 խորանարդ մետրի համար վճարում են 139 դրամ։ Արդյոք փոփոխվի այս ակագինը 2019-ի սկզբին, առայժմ դժվար է ասել։ Ռուսաստանի էներգետիկայի նախարարության և Գազպրոմի հետ հայաստանի կառավարության բանակցությունները դեռ շարունակվում են։ Ու մինչև դրանք կհասնեն վերջնական արդյունքի, փորձենք հասկանալ, ինչպես է ստացվել, որ Գազպրոմ Արմենիան սահմանին կապույտ վառելիքը գնում է $150, բայց բնակիչների վրա վաճառում գրեթե 2 անգամ թանկ գնով $86. Սպառողի վերջնական գինը համեմատելը սահմանի գնի հետ, որը մենք սահմանին գնում ենք, ի սկզբանե ճիշտ չի։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի Պաշտոնյան դեմ է այս կերպ հաշվարկանելուն, ասում է, գազի վերջնական սակագնի ձևավորման վրա մի քանի գործոններ են ազդում։ Նախ $150 սահմանին գումարվում է $42 ավելացված արժեքի հարկը, $11 էլ կազմում են կորուստները, ևս $50 էլ Գազպրոմի ծախսերն են, ներդրումներն են, շահույթը, աշխատավարձերը, կարճ ասած այն, ինչ անվանում են մարժա։ Ռուսական մոնոպոլիստի ղեկավար կազմի բարձր աշխատավարձերի մասին հաճախ է մամուլը գրում, ինչու դրա համար պետք է վճարի հայաստանցի սպառողը, հետաքրքրվում ենք Միքայել Սողոմոնյանից։ Նույն աշխատավարձի մասին, որ այդքան խոսվում է այս վերջերս, միջին աշխատավարձ է սահմանված 227,000 դրամի համար, իրանց 5,000, եթե չեմ սխալվում, 600 թե 800 աշխատակիցների համար, այսինքն մենք սահմանում ենք միջին աշխատավարձի ֆոնդը տարեկան, և իրանց միջին աշխատավարձը 227,000-ի սանդղակի վրա։ Թե որքան են կազմում Գազպրոմ Արմենիայի ճոխ աշխատավարձերը, ռուսական Գազպրոմի դուստր ձեռնարկության ղեկավարն անցած շաբաթ չբացահայտեց։ Միայն միջին աշխատավարձը նշեց, որն էլ 336,000 դրամ է։ Այդ բոլոր ձեր ասած ճոխ աշխատավարձերը ստանում ենք միակ հիմնադրի կողմից 7.5 միլիարդ տարեկան։ Հայաստանի Հանրապետության բնակչությունը, այդ թվում ես, բոլորս միասին է սակագրում դրված է մեր ճոխ աշխատավարձերի 227,000 դրամը։ Այս իրավիճակում, երբ դաշնակիցները բանակցում են գազի գնի նվազեցման մասին, Գազպրոմ Արմենիայի գործադիր տնօրենը ևս մեկ ուշագրավ հայտարարություն արեց։ Հիշելով 2016-ը, երբ Հայաստանի վարչապետը Կարեն Կարապետյանն էր, Գազպրոմը սեփական նախաձեռնությամբ միջեցրեց գազի սակագինը, պարտավորվելով իր վրա վերցնել բոլոր ծախսերը։ Ըստ Թադևոսյանի, դեռ այդ ժամանակ ակնկալիքը շահույթի ավելացումն էր, բայց դա տեղի չունեցավ, արդյունքում արդեն 2 տարի ռուսական մոնոպոլիստ ընկերությունը վնասով է աշխատում, տարեկան 13.4 միլիարդ դրամի չափով։ Գլխավոր տնօրենը հայտարարում է 2019-ի համար ռուսաստանյան Գազպրոմը չի պատրաստվում այլևս վնասներ կրել։ Ո՞նց ես պատկերացնում դրա այդ աշխատանքը, որ նա փորձելու շարունակի 13.4 միլիարդ դրամը նորից տալ, և ինչի, և ինչի, իմ սիրուն աչքերի համար, ձեր սիրուն աչքերի համար, ինչի վնասկրի այդ բիզնեսմենը։ Թադևոսյան նստեյության նաև չբացառեց, որ սակագինը կարող է թանկանալ։ Դուք ուզում եք լավ շուր առնեք, բացառում եք, որ ավելան լավ խանութից, և ուզում եք վաճուր առնեք, բացառում եք, որ կեժարանա։ Ազատության հետ զրույցում սպառողները, սակայն, միաբերան պնդեցին, գազի ներկայիս սակագինը մաչելի չէ իրենց գրպանի համար, ծախսը շատ է, իսկ եկամուտը քիչ։ Թաղում շատ մարդիկ կան թաղամասում, որ փայտ են վառում, իսկ ինչի համար, եթե կարելի է օգտվել գազից, ինչի համար չօգտվենք։ Թանկ եմ համարում, թող էժանացնեն, մեղք են ժողովուրդը։ Որ մի քիչ չիջացնեն սակագինը, ավելի նպաստավ են։ Ինչքան եք դուք միջինում ամիսը վճարում։ 50,000 դրամին մոտիկ, բայց երկարաձգում ենք, էլի, ասենք, որ ցուրտ ալնում, նոր ենք միացնում, հենց դա չենք միացնում։ Եթե ես վառեմ, որ լավ տաք հանա, ես միամսական ամենակիչը 40 վճարեմ։
Իսկ այդքան ես ընդհանրապես ստանում եմ հավաքարարի աշխատավարձ 53,000 դրամ, ինչով վճարում։ Սպառողների բեռը թեթևացնելու ճանապարհ տեսնում է նաև տնտեսագետ Արտակ Մանուկյանը։ Վստահ է, սակագինը նվազեցնելու ռեզերվներ կան, ու հիմա կառավարությունն ուսումնասիրում է դրանք։ Փակագծերը չբացելով տնտեսագետը նշում է, գազի կորուստներն են շատ։ Այն գազի այսպես ասած մակարդակը, որը որ մենք որպես կորուստի գործակից դիտարկում ենք, շուրջ ավելի քան 7%, սա հատկապես որոշ երկրների հետ, որ մենք համատում ենք, տեսնում ենք, որ բավականաչափ բարձր է, այսինքն էսի այն նաև ուղություններից մեկը, որը որ կարելի է ակնկալել ռեզերվ։ Բայց եթե սահմանին սակագինը չիջնի, տնտեսագետը չի բացառում, որ սպառողի համար այն կարող է թանկանալ, այժմ ամեն ինչ քաղաքական բանակցողների ձեռքում է։